Ելակետ լրատվականի հարգելի հետևորդներ, բարի օր։ Գրական ելակետը շարունակում է բանաստեղծ Դավիթ Ասատրյանի պոեզիային նվիրված ընթերցումները։ Այս թողարկման ընթացքում ձեզ եմ ներկայացնելու Դավիթի քաղաքական կամ քաղաքացիական պոեզիայից հատվածներ։ Թողարկման առաջին մասում ես նշեցի, որ Դավիթ Ասատրյանի բանաստեղծական մտածման ու մտքի հասունացման ընթացքում նրա պոեզիայի մեջ օբյեկտիվորեն տեղ գտան քաղաքական ու սոցիալական բաղադրիչները։ Սա թերևս պատանությունից երիտասարդություն ընկած այն շրջանն է, երբ մարդ սկսում է խորքային գիտակցել կյանքում իր ընտրության իրավունքն ու պատասխանատվությունը։ Կարճ ասած, երբ մարդ դառնում է քաղաքացի բառի բովանդակ իմաստով։ Լինելով նախորդ դարի 90-ականների անմիջական շահառու սերնդի ներկայացուցիչ, Դավիթն ուղղակիորեն կրել է մեզ բաժին հասած այդ ժամանակների, այսպես ասած, թշվառությունը, որովհետև այդ սերնդի, մեր սերնդի մանկությունն ու պատանեկությունը մի քիչ ավել, մի քիչ պակաս համընկավ ազգային ճակատագրի հետ։ Ի պատիվ դեռ 30-ամյակը չբոլորած այս բանաստեղծի, նա կարողացավ այդ հեղեղուկ ժամանակներից բանաստեղծականություն կորզել և տալ դրանց գեղարվեստականության արժեք։ Մեր հաղորդման ձևաչափը շատ էլ թույլ չի տալիս դրույթի ու հակադրույթի կամ պատճառի ու հետևանքի շուրջ խորքային վերլուծություններ անել։ Պարզապես ասվածն ընդունենք իբրև ելակետ Դավիթի պոեզիայում քաղաքացիական կեցվածքն ու սոցիալական դիրքավորումը հասկանալու համար և ընթերցենք բուն պոեզիան։ Հավատացնում եմ, որ հենց բնագրային ընթերցումը շատ բան կհուշի, իսկ շատ բանի էլ վերլուծության կարիքը չի լինի պարզապես։ Մի վերջին անգամ ժպտում եմ այսօր, որպես վերջակետ մանկության գրքի։ Մի վերջին անգամ քայլում եմ մոլոր, լսում եմ ձայնը աշխույժ մի երգի։ Առաջին անգամ հարբել եմ անհույս, տրվել հորձանքին նոր ծնվող կրքի։ Մի վերջին անգամ ուզում եմ լացել, որ մայրս նորից ինձ ամուր գրկի։ Դե, մնաք բարով։ Մի վերջին անգամ թողեք, որ կյանքը կորուստս հերքի և ինձ խոստանա, թեկուս խաբելով, որ այգուս հավքը վաղը կերքի։ Վարագույրից այն կողմ հազար սիրտ է խավում, իսկ այս հսկա բեմում լոկ մի տղա, նրա գլխին հիմա տաք երկաթ է մաղում դերը դաժան ու բիրտ, որ կխաղա։ Վարագույրից այն կողմ հազար դատարկ աթոռ, հազար սրտի տեղակ ամայության փոշի, վարագույրից այս կողմ անտեր մի դերասան, մի հուշարար չկա, որ գեթ ապրել հուշի։ Աչքերիս առաջ մեր խարխուլ տունն է, մեր նախնադարյան կահույքը մաշված, դրսում քամի է, ձմեռ է, ձյուն է, ներսում վառարան բորբ ու շիկացած։ Խոնավ պատեր են, խարխուլ տանիք է, հացը պակաս է, հույսը բարակ, բայց արի ու տես, որ երջանիկ ենք, մեր բախտից գոհ ենք, արժանիս զավակ։ Դրսում ոռնում է սառնամանիքը, վերածվում ահեղ ճերմակ փոթորկի, ճաշի է նստել մեր ընտանիքը, 5 հաց են ուտում 5000 հոգի։ Հիմա երբ ողջ անցյալ է դարձել, հացը առատ է, տունը տաքուկ, մի ցուրտ ձմեռ է մեջս սաստկացել, քնից զարթնել է մի հին ձնաբուկ։ Դուք բախտ եք փնտրում օտար ափերում, ինձանից հեռու, հեռու ձեր տնից, ձեր կարոտով եմ ամեն օր քնում, ինձ ձեր կարոտն է արթնացնում քնից։ Ոտքից գլուխ կանաչ այգի, ոտքից գլուխ խոնավ խոտեր, բայց չկա ձին երազանքի, մենությունն է նրան մորթել։ Ոտքից գլուխ խավար մի տուն, ոտքից գլուխ քանդված տանիք, մեկը չկա ներսում արթուն ասի ներս եկ քնքուշ բալիկ։ Ոտքից գլուխ ժանգոտ դարպաս, ոտքից գլուխ մեխված մի դուռ, կյանքի տված դաժան մի դաս, անտերություն համընդհանուր։
ոտքից գլուխ խոնավ խոտեր, ոտքից գլուխ կանաչ այգի, մեկը ճամփիս լուր աղոթեր, որ գտնեի ձին վերադարձի։ Կոշկակարի տուն էր մերը, պատերը հին, ճաքերը խոր, փողից խեղճ էր դրա տերը ու ոչ ոքի չեղավ քավոր։ Քիչ է մնում դարը կիսվի, բայց դեռ փայտ են այնտեղ վառում, եւ տեղը մեր հին պարսպի մոշի փշերն են բարձրանում։ Երբ ձմեռ էր, ցուրտն էր ոռնում, խեղճանում էր վառարանը, մեր հյուրերի հետքն էր կորչում եւ գտնվում լոկ ամառը։ Երբ սկսվեց առևտուրը խղճի, հոգու ու տեսակի, անհայտ կորավ մեր հորքուրը, մազերը բույն կաչաղակի։ Երբ վերացան բարին հավետ ու դեռ փողից խեղճ էր հայրս, ինչ որ միտեղ կորավ անհետ փողկապավոր հորեղբայրս։ Ու վերացան այսպես մեկ-մեկ եւ ապրում են իրար նման, հարազատներ 1001 բարեկամներ անիրական, բայց կանգուն է տունը դեռ այն հին տունը կոշկակարի, 1000 տարի այնտեղ նույնն են, հյուրընկալ են ու դեռ բարի։ Ու երբ մութ է մեր աշխարհում, լուր ննջում են տունն ու տերը, Աստված մեր տան դուռն է բացում, շեմքին հանում կոշիկները։ Իմ ողջ կյանքը սպասում էր Գողգոթայի ու հարության։ Շատ անգամ եմ գլուխ կախել Աստծո առաջ ու մարդկության։ Սպասման մեջ վատնել հոգի, վատնել օրեր հույսով լցված, ստիպել եմ կանգնել ոտքի երազներիս վաղուց ծնկած։ Մեղքերիս հետ տվել կռիվ ու սանձել եմ կիրք ու ցասում, մեկ-մեկ կիսատ, մեկ-մեկ լրիվ, ճանաչել եմ ներսիս Աստծուն։ Մանր ու չնչին կռիվներում չեմ որոնել հաղթողի փառք, չեմ հայտնվել ես իմ տեղում, տեղ չեմ գտել երկնքի տակ։ Խոնարհություն չեմ խաղացել, սեր չեմ տվել մտքով հետին, ինչ որ սուրբ եմ կարծել ու վեհ, խոնարհվել եմ մինչև գետին։ Ես սանձել եմ կիրք ու ցասում, մեղքերիս հետ տվել կռիվ, ճանաչել եմ ներսիս Աստծուն, մեկ-մեկ կիսատ, մեկ-մեկ լրիվ։ Ջերմակ, ջերմակ մի լույս ու մի ջերմակ երկինք, կատնանման ջրեր, ջերմակ քարերն ի վար, ջերմակ հոգիներում ջերմակ ցավ ու քրտինք, որ հոսում են ինչպես լույսի ցոլքերը տակ, ջերմակ, ջերմակ քաղաք ու սողացող մարդիկ, արյունոտված դեմքով սառը մեռելի պես, որ մարմարից կերտված արձաններ են անտիկ ու ելել են ջերմակ տաճարներից ասես։ Ապա մի գորշ առու ցեխանման ու սև, քարածուխ է տանում շոկոլադե մարդկանց, ապա մի մութ ցերեկ, ապա ձյութե արև, սև քաղաքի գլխին սարսափի պես կախված։ Սև կանոնով գծված, սև փողոցի լայնքով վազվզում են վախտում առնետները սոված եւ ապրում են իրենց առնետային կյանքով նկորների խորքում սև կրակով բովված։ Զառանցանքից պոկված եւ օտարված հավետ, անծանոթին նման օտար ամեն տնում, հեռու հայացքներից սարցանման անսեր, անզորության ցավից երազներն են տնքում։ Օտարների կողմից լքված ու անճանաչ, ինչպես առողջ բջիջ թարախապատ վերքում, իր բարուրն է պատռում ապագայի մի կանչ, իմ այս կարմիր, կարմիր միայնության գրկում։ Բավական է։ Ահա մոտենում է ժամը, մոտենում է արնոտ երախը բաց, ես զգում եմ արդեն այդ արյունի համը բերանիս մեջ ոխից արնակալած։ Աղոթքները զուր են և կանչերը թերի, հայոց աստվածները էլ չեն ներում, պիտի ողջ այրվեն զավակները նեռի
պալատներում բոլոր ու տաներում։ Եվ մաքրվեն պիտի տաճարները պղծված պղծողների արյամբ ու արցունքով, պիտի դժոխք իջնեն և թագերը գնված, արքաները չնչին տականք ու գող։ Թալանի ու սատի քամիները հսկա, խժռեցին լույսը, սերը կերան, լույսի գետ մի հատիկ հոգիներում չկա, ձեզ չի տրվի հույսի համաներում։ Պիտի ջարդվեն բոլոր պարիսպները քարե, որ կառուցվի տեղը երկիր մի նոր, ահա ես եմ ձեր դեմ ոխի մի մարգարե և գրիչս ահա դատաստանի շեփոր։ Դուք չզոհվեցիք ու ձեր ապրելով մի քանի հերոս պակաս տվեցինք, մի քանի արձան պակաս դրեցինք, պակաս մնացինք մի քանի երգով։ Երբ սուրը պատյան դրեցինք փառքով և թված ահա արև կբացվի, ու այդ արևից դաշտ կկանաչի, դուք տանկի փողը շրջեցիք մեր դեմ։ Արյուններ տեսած ու տեսած գեհեն ձեր հերոսական վեհ ճակատներին, փառքով պսակված դաժան մարտերին եկավ հերքելու մի նոր ժամանակ, հայտնվեց մի նոր թշնամու տեսակ, որ հողի համար կյանք չխնայեց, որ հաղթանակը կրծքում փայփայեց ու եկավ խլեց հացը աղքատից։ Պոկվելով ամեն սրբազան պարտքից այս նոր թշնամին սատանա դարձավ և քաղաքական հարթակ բարձրացավ ու մենք զղջացինք, որ չի սպանվել։ Այսպես պայքարի ջահերը մարել, իրար ենք խառնել հերոսի ուղու, պաշտոն ստացած Ֆիդայի տղու իմաստը ամբողջ, անունն ու դերը։ Հիմա երբ պարզ են դիմակն ու դեմքը, ցավոտ մի միտք է մեջս թափառում, ամեն մի վայրկյան գալիս թափ առնում և ուղեղիս մեջ դառնում է ոռնոց։ Ձեր ապրելու տեղ թող հողում հայոց մի հերոս ավել լիներ ու գնար, ձեր հիշատակին երգեր մի քնար, մի քանի արձան թող ավել լիներ։ Կոնդակ։ Թող լսելի լինի հավատավոր հոտին, կամքը միասնական առաջնորդած, կամքին մեր հլու է ադամորդին, որպես զավակ սիրող և փառապանծ, թող որ ձեզ բոլորիդ հայտնի լինի այս կարևոր լուրը որպես օրենք և դուք որպես զավակ առաքինի խոսքն այս ձեր սրտերում ամուր կրեք, քննարկելով ողջը որոշեցինք, որ ելնելով որոշ պատճառներից իրավունքով մեր այս ոսկե կնիկ Աստված աքսորվում է տաճարներից։ Եվ մեր այս թողարկման վերջին բանաստեղծությունը, որի նկատմամբ ես ունեմ առանձնահատուկ վերաբերմունք։ Մի օր դու էլ ինձպես դատարկություն կզգաս։ Կզգաս, թե առօրյան ոնց է ձուլվում սրտիդ, երբ չես գտնի արդեն ոչ մի փրկված երազ և չեն լինի կյանքում ոչ մի գույն ու թրթիռ։ Մի օր դու էլ ինձպես կուզես մենակ մնալ, կուզես, որ անունդ չբարբարի ոչ ոք, կուզես ելնել մի օր հեռու մի տեղ գնալ, սակայն չես ունենա հորիզոններ ցավոք։ Մի օր դու էլ ինձպես ամեն բանից զզված սուտ մի կռիվ կանես վերջին սիրածիդ հետ, մեկ-մեկ կատես բոլոր վայրկյաններդ անդարձ, կյանքդ կհամարես սարսափելի աղետ։ Մի օր դու էլ ինձպես կհամարվես անբախտ, քեզ կխղճան բարի դրկիցներդ թաքուն, իսկ դու քեզ կկարծես չտապալվող, անհաղթ, չես նկատի ուղիդ փշոտ ու արնագույն։ Քեզ էլ կնախանձեն փոխկապավոր մարդիկ, կուզեն ազատ լինել գոնե քո կեսի չափ, քեզպես հանգիստ սրտով կուզեն նայել երկինք, քեզպես կուզեն հերքել ամեն մահ ու սարսափ,
երբ չեն լինի կյանքում ոչ մի գույն ու թրթիռ և չես գտնի արդեն ոչ մի փրկված երազ, կզգաս, թե առօրյան ոնց է ձուլվում սրտիդ, մի օր դու էլ ինձպես դատարկություն կզգաս։ Մեր այս հանդիպման համար էլ այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, հարգելի հետևորդներ, հետևեք գրական ելակետի և ելակետ լրատվականի թողարկումներին, մինչ նոր հանդիպումներ։